Ուշադրություն, ուշադրություն։ Շարունակում ենք ձեզ ներկայցնել մամուլի ամենասենսացիոն լուրերը, լայվերը եւ այլն։ Սեղմեք լայք թող տարածվի։ Դիտեք տեսանյութը մինչև վերջ։ Արեք ձեր հանրահավաքնո ակցիաները, բայց հիշեք, որ ձեր տեսակետը չկիսող ու թվով ձեզ մի քանի անգամ դերազանցող մարդիկ նույնպես ունեն իրավունքներ՝ Բապկե Թունյան։ Ազգային ժողովի քաղաքացիական պայմանագրի խմբակցության աջակմամոր Բապկեն Թունյանը հայտարարել է. Արեք ձեր, ձեր հանրահավաքնո ակցիաները, դա ձեր իրավունքն է, բայց հիշեք, որ ձեր իրավունքներն անսահմանափակ չեն, եւ որ ձեր տեսակետը չկիսող ու թվով ձեզ մի քանի անգամ դերազանցող մարդիկ նույնպես ունեն իրավունքներ։ Մեկել հիշեցնեմ աջակմամո աշխատող ու պետ բյուջեից աշխատավարձ ստացող մեր ընկերներին որ վաղը ԱԺ խորհրդի նիստ է իսկ միս օրը սկսվում են լիա գումար նիստերը լիքը նախագծեր ու աշխատանք կա մենք աշխատելու ենք անկախ նրանից դուք կլինեք ազգային ժողովում փողոցում թե մտակա սրճարաններում աշխատելու ենք ինչպես մեր 100 հազարավոր աշխատող հայրենակիցները ուսուցիչ բժիշկ տաքսու վարորդ գործարար ոստիկան գիտնական որովհետև հայրենիքը սիրում ու ուժեղացնում են աշխատելով ամեն մեկ Ձեր տեղում իր գործը ճիշտ ու պատասխանատու անելով շնորհավոր մայիսի 1։ Հիշեցնենք, որ Ֆրանսիայի հրաپارակում մեծ հանրահավաք է այս պահին տեղի ունենում։ Քաղաքացիների իշխանապողության պահանջով դուրս են եկել փողոց եւ հայտարարվել է, որ պարալիզացվում է ամբողջ մայրաքաղաքը։ Ֆրանսիայի հրաپارակում արդեն տասնյակ վրաններ կան տեղադրված։ Քաղաքացիները պատրաստվում են դիշերել այնտեղ եւ վաղ առավոտից սկսել պարալիզացնել մայրաքաղաքը։ Արցախ Երևան ճանապարհի Սիսիանի ոստիկանական կայուն հենակետում կանգնեցվել է մի ավտոմեքենա, որի ստուգման ընթացքում հայտնաբերվել է RPK տիպի 2 գնդացիր հաղորդում է ոստիկանությունը։ Հաղորդագրության համաձայն մեքենայում գտնվող 3 անձանցից մեկը ձերբակալված է կատարվում է քննություն։ Ոստիկանությունը քաղաքացիներին մեկ անգամ եւս հիշեցնում է, որ ապօրինի զենք զինամթերք պահելը քրյուրեն հետապնդելի արարք է, իսկ կամավոր հանձնելն ազատում է քրեական պատասխանատվությունից։ Այսօր առավոտից այդվում ոստիկանությունը Սանսերու ահազանգեր են հնչում դեպի Երևան ճանապարհներին իրավապահների հարուցած խոչընդոտների մասին։ Այսօր Մարիա Խաղախոմ ընդդիմությունը հանդրահավաք է ցրագրել՝ պնդելով, թե մայիսի 1-ից մեկնարկելու է իրենց պայքարի վճռական փուլը։ Ազգային ժողովի ընդդիմադիր Հայաստան խմբակցության падգամավոր Արամ Վարդեվանյանը Ազատության հարցինի պատասխան ասած հստակ դիտի, որ Սյունիքի մարզում խոչնդոտներ են ստեղծում։ Նույն խմբակցության դաշնակցական падգամավոր Գևոր Մանուկյանն էլ ազատությանը հայտնեց, որ Սիսիանի մոտ հենակետեր են դրել խուզարկում ստուգում են անում։ Ոստիկանությունից Ազատության հարցման արձագանքեցին, որ հանրապետ Կավարյերում ըստիկանությունը մշտապես իրականացրել է հսկողություն հանցագործությունների եւ իրավախախտումների կանխման ու բացահայտման նպատակով։ Հայտարարելով թե Հայաստանում արկայն զանգվածային անկարգությունների իրական վտանգներ ազգային անվտանգության ծառայությունը հանդրությանը կոչ է անում טורקի չտալ երկրի ներքին անվտանգությունն ապակայունացնող Սադրիջ կոչերի եւ ᱦորդորներին ձերծ մնալ հանդրության մեջ ապելություն ծշնամանք տարածելու հրապարակային ելույթներում բռնություն գործադրելու կոչեր հնչեցնելու Անթոյլատրելի գործելավողի ԱԾԵ-ի այս հայտարարությունը հնչում է իշխանությունների հրաժարականապահանջող խորթարանական ինդեմության արդեն մեկշաբաթյա բողոքի տարբեր գործողությունների, անհնազանդության ակցիաների երթերի ու հավաքների ֆոնին հաղորդագրությունում, սակայն իրավապահ կառույցը այդպես էլ չհստակեցում, թե ում նկատի ունեն։ Ազգային անվտանգության ծառայությունը նաև հայտնում է, որ հետևողական պայքար է տանել սահմանադրական կարգի հիմունքների եւ պետության անվտանգության դեմ ուղղված ցանցագործությունների կանխման, խափանման եւ դրանց բացահայտման ուղղությամբ։ Նաև զգուշացնում է, որ ձեռնարկելու է օրենքով նախատեսված միջոցներ հասարակական անվտանգությունն ապահովելու, պետության եւ քաղաքացիների իրավունքներն ու օրինական շահերը պաշտպանելու ուղղությամբ, ինչը զոհացածելով Հայաստանի ներքին անվտանգությունն ապակայունացնող ցանկացած տեսակի գործողություն։ Ա, ձեր ուշքը գնում է արցախի ու հայաստանի անվտանգության համար, բայց դուք ձեր գործողություններով ներքին անվտանգային խնդիրներ եք ստեղծում, ինչից հանգիստ օգտվում ામերտեսնամինն է գախնիկ, չի՞։ Դ, Դու գոռում եք, որ երկրի ղեկավարը դավաճան է, անգամ այսօր Միքին ինչ-որ sense pathos-ով շեշտում է, որ այո քրյական բանով այնքան ասում օրենքը ստորքը այսինքն մեղադրանքը ոչ թե ուզուտ խոսք է կա էլ կոնկրետ մեղադրանք դավաճաննա դուք ելնում եք փրկելու խաչը վրեկներ այդ զարթի լաոիտակ այդ այդ գեղեցիկ երկնել ոնց որ արժը զրկում արժը զրկելու փորձեր եք անում այսքան ոնց որ մշակույտը կանդելեք դենցը շահաբակում եք, կանդել, եք կանդել, կանդել ու զուգահեռաբար ե հուราխությունով տրջիկ եք ցալես գիտեք ինչ մենք մեր հեղափոխության ժամանակ կարող էինք ասել որովհետեւ մեր խնդիրներն ու լոզունգները այլ են ու մենք հաջողում ենք իսկ ձեր խնդիր խնդիրներն ու լոզունգները այլ են մի քիչ ճանաչ բահեք դեզային մարդ մի քիչ լրջացեք որևմամն մի բան եմ ասում ես արդեն Համից կարող եմ հraժեշտ տալ այս կանգին, ցտեսություն ասել ու գնալ, որովհետև ես տեսա Ռոբերտ Քոչարյանին, խաչը մեջքի խփած։ Զա։ Վերջներ։ Վերջներ։ Արա։ Արա ի՞նչ տեսարանա։ Անընդհատ նայում չեմ կշտանում։ Որը <laughs> մտեսեք մի մարդ ով իսկապես հայր մերը չգիտի, որովհัน նո, գիտեք ի՞նչ, ես նորմալ եմ վերաբերվում մարդկանց, ովքեր անկամ նորմալ եմ վերաբերվում այն հայերին, ովքեր քրիստոնյա չեն համարում իրենց, ասում են, "Չէ, ախպեր, ես, է, է, ես չգիտեմ, աթեիստ եմ, ես բանեմ, արևապաշտ եմ, անկամ մուսուլման հայեր կան, չէ, ասենք տարբեր Զինքես նորմալ եմ վերաբերվում, որովհետև չես կարող հավատքի հարցում մարդուն բռնանալ։ Ալբանացիների մասով, ընդհանրապես նորմալ եմ վերաբերվում։ Ես ասեմ, աննորմալ կվերաբերվի, եթել ալբանացին իմանալ հայրմերը, այ դա կլիներ աննորմալ։ Օկեյա։ Ես պայքե օկեյա։ Օկեյա, իհարկե խաչը վերում են, որ patches ու դու ես patches-ում։ Всё, մենք քեզ ընդունել ենք, attents։ Հետո բայց ընտրություններից առաջ է 21 թվականի։ Աнде պիտի ին, ինչերի վրով մենք խոսում ենք, ընդհանրապես իրանց ողտերությունները մենք նշում ենք, շատ կարճ ժամանակeto մենք տեսնում ենք ինչ որ այդ ուղիությամբ շթկումներ իրանց կողմից։ Վերջին ընտրություններից առաջ այս մարթոն իրա PR մենեջերները Զորով տարան մտրին եկեցի մոմավառություն կազմակերպեց, այնտեղ մոմեր վառում էին, իրանքել կողքից նկարում էին իբր միամիտ հանդիպել են Քոչարյանին եկեցում մոմ վառելուց։ Ու փորձում էին այդ թեման կոտրել, ա դալեմ նորմալ ընթանում։ Ասացի, ասենք նայեք, եթե չեմ ասենք եթե ես խափվում եմ, անկամ ու համարում եմ որ դե մարտը կարողա տես դարձի եկել, որոշելա որ այդ օրվանից էլ Քրիստոնյա է։ Բայց մեկել ապրիլի 24-ին ջահերով երթի ժամանակ դարcial քահանան սրբազանը այնտեղ ոշնում啊, չգիտեմ ինչ երթա մախտում, բոլորը խաչակնկում են ինքը էլի չէ։ Այսքան ամեն դեպքում հասկացանք որ մեկ էլ հիմի խաչը մեջքին, ախպեր, կողնորոշվի։ Մենք էս դրա համար չենք դատում։ Մենք ընդանուր արմամ չենք էլ վերաբերվում։ Մենք սկի կողքի կանգած տերտերներին չենք վերաբերվում, ուր մնաց կես վերաբերվենք այդ հարցով։ Իմի խաչո մեջքին։ Հա, բայց ըտի տարբերվեր տա ինքը VIP պերսոնա։ Բոլորինը մուկ հակոստեր Սպիտակ խաչով, Իրանի Սպիտակ Սև խաչով, այդ VIP պերսոնա, որ հանգարչ չկար։ Ոուս վիպ պերսոնը խաչը մեջքին քայլում արվա։ Հիմա հարց։ Պարոն Քոչարյան։ Պարոն Փաշինյանը ամենատարբեր առիթներով համ պատրաստից, ինչը ամենակարևորն է, իգելնա որ Աստվածաշնչից մեջբերումներ ա ասել արել։ Պարոն Խաչագիր դուք աստվածաշունչից։ Մի փոքր մեջ վերում կարող եք անել։ Այս խала կարող եք ուղղել, ունեք հնարավորություն ժամանակ ունեք։ Հեսա Ֆրանսիայի հրապարակում ոչ հասկացա երկար եկ մնալու։ Ինձ այդ ելույթների ժամանակ, ասենք, սենց արեք։ Ինչոր մի իրադարձություն նկարագրուկ ու ասեք, այ օրինակ, ինչպես ասում է Աստվածաշունչը, ու դելից մի բան պատմեք մեզ ասեմ շատ բան փոխի իմիջ այլոց բավականին հետաքրքիր դիտվի բայց հիմա ես պլատկերացրեցի անգամ իրս սախ մոց կար բայց լավ քանը ես Ես կապես էս դրամաբանությունն եմ հույսում, ես ոչ զեռը մառնում ոչ ու։ Ահա, էս զեռառնել բան, ասացի իժա, ուրեմն ժողովուրդ ջան, էսօր աշխարի ամենաաբսուրդել եմ տեսել։ Էս նույն աբսուրդների շարքից է։ Ուրեմն Ազատություն TV-ն իր եջում տեղադրել է Հայկ Մամիջանյանի կոչը։ Դե երևի գովազդի փողը տվել է, մեր անկել տեղադրել են։ Էդեվի արնա։ Կներեք, մաթուսն եմ։ Ինչ գովածներ դա, հիմա ասեմ։ Երկու շաբաթի օրը վաղ է այսինքն, ժամը չգիտեմ քանիսին, Հայկ Մամիջանյանի մամի Facebook-յան էջում կլինի մամուլի ասուլիս։ Քաղաքացիները կարող են և, դիմել իրենց հարցերը, բայց բայց որպեսի չլինեն վիրավորական, չլինի հեգնանքով եւ բռնության կոչ ողարցեր չլինեմ։ Հիմա ես մի հատ հարցում եմ։ Բայց Ազատություն ռադիոկայանին ոչ թե դե Հայկին Մամիջանյան։ Ախր դուք վիրավորող, հեգնող եւ բռնության կոչ անող մարդ ո՞ւմ դեռ եք տեր ու ասում եք ձեր հարցերը տվեք, բայց առոստես բաների։ Իսկ մեզ ինչի՞ տեղեք։ Հայկ Մամիջանյանը ժողովրդին ինչի՞ տեղեք դրել։ Չէ, այստեղ երկու պատճառ կա։ Կամ դուք գիտեք, թե դուք ինքն ինչ տեսակ եք ու հանրեցած ցասումը ինչ մեծա ձեր անձի հանդեպ, առավել եւս վերջին դեպքերից հետո։ Կամ դուք ընդհանրապես չգիտեք ճանաչում եք ղողորդին, որովհետև մեջ ժողովուրդը հյանալի կերպով տարբերում է։ Հարցը այդ Facebook-յան բանի հարցը, այսը պիտի բանը գործը ཐողի երկու շաբաթ օրով։ Նա ինչ ես դու խոսանում ես հարց գրի։ Դու ասենք ում ես ինչ ասում։ Դու ինքդ համ վիրավորել ես։ Համ բռնություն ես, բռնության բռնություն ողնակող արտահայտություն ես արել մեկ քառակոցի պատմությունից սկսած Ադրբեջանի օկտին կավի արած այս ամբողջ շրջան։ Եվ հեգ, հեգնանքը դե չասեմ, ապակասը հետո, իախ բժոն։ Անկամ լուրջ հարցացողների ժամանակ դու հեգնանքով ես խոսում։ Պάσան քեզ ավելին մարտի կոդենքը տեստում են, թե հեգնանքը թափվում հեգնանք ja, ա վրանից։ Ծորում ասա։ Չգիտեմ։ Նրանք ուրախ ու են գնում, ժողովուրդ, չա։ Այսինքն մարա մասը իարք է դեռ շատ կան դրա դառնանք, բավականին հետաքրքիրն են դառնում իրենք։ Այնտեղ Իշխան Սարգսյանը ինչ որ խմբակը ասում, բան, ասած բաներ Հա, այդ քինը չեմ իրոպը, լավ, բանա, այս քինը խոսումա դավաճանությունս։ Հիմա ոստիկանությունը ԱԾ-ն հատկապես։ Այս ամեն ինչը, ասած, թողնելու անցնի գնա։ Ուրեմն ես ձեզ ասեմ, ժողովուրդը չի թույլ տալու, որ այս ամեն ինչը ասած հեշտ անցնի գնա։ Որովհետև եղել են ընտեղ բռնություններ։ Այսքան դա պիտի հաշվի առնենք ու գործերը պիտի սկսենք։ Անտեղ եղել են տեղեկություններ դեղեկ, հանցագործյան մասին ու չեն կանչվել։ Հայտարարություններ են հնչել ու չեն կանչվել։ Կարբավոր ու ճիշտ են ասում։ <laughs> Այդպես գլեճ է դառու։ Մարտը ելել միկրոֆոնով ասում է երկրի ղեկավարը Կոնկրետ դավաճան, հին չենք անում խաղում, ասում ենք, լի պատմություն ենք, ես ի՞նչ դու գիտես, որ մենք չգիտենք։ Մի 1500 հոկի գորումա դավաճ, հա։ Չեմ ուզում խաղում, ասում ենք 1500 հոկոմ լսեն, ԱԱԾ-յում չեն ուզում լսեն ես 1500-ին։ Սա հামার պատասխանատվություն է դու կգրում, ասեմ ձեզ։ Երորդ, հանրությանը այսքան վիրավորելու ներվերի քայքայիչ գործունեության համար պիտի կազմակերպիչները կանչվեն։ Բազмаթիվ, բազмаթիվ այս երկու օրվա մեջ հայտարարություններն ելել համացանցերում։ Ցուցակի, ցուցակագրումների, եթե այդ ցուցակից, այսև ցուցակի հետ կապված, այս ամենի ինչի վրա դուք չեք կարող աջակցել։ Ես մենակ մի խորդ ունեմ։ Դուք սկսեք աշխատել, որ երբ որ մենք կանչենք պատասխան տալու, ժողովրդի առը, ժողովուրդը երբ որ կանչի իր առաջ պատասխան տալու, դուք պատասխան ունենաք տալու։ Սա այդպես չի մնալու։ Մենք սպասում ենք ձեր գործողություններին ու դուք պատասխանատվություն եք կրում։ Մենք չէս արագ, երբ ուզեն ինչ ուզեն պիտի ասեն, հետո մենք էլ նստենք, ասենք լավ, դե ասենք 11-ը գնա։ Այդտեղ չի կարա կա լինի։ Ես երկրում որենք պիտի գործի դի չէ։ Եվ ամենակարևորներից մեկը մարդկանց այդքան բազում հայտարարություններ են հնջել, որ մարդկանց իրancs գործի տեղերից սպառնալիքով, որ գործից կհեռացնեն, վերում են ծույցի։ Այս մարտիկ չեն ուզում կան, բայց իրancs վերում են։ Նու ես դրան այդպես տեսակի մասին արտահայտելու մարդ են դրա մասին չի խոսքը բայց ամենայն դեպս չէ կողներն էլ չգիտենք ինչքան չէ կողա եղել ու գործից դուրս ճիշտ է արդարադատության նախարարը կոչ արել է որ նման դեպքերում դիմեն իրեն ես չգիտեմ ինչա սпасվում որովհետեւ այդ եդ տենց հիմնարկություններում ուղակի ուժ ու ցանկով չի կարա ամեն հարց լուսին որովհետեւ այդ եդ մարտուն հետո որ վերականգնես ընդեղ աշխատանքի ինքը չի կարողանալու այդ կոլեկտիվում աշխատի Եվ դա պատճառը որ այս պարագայում պիտի լի շատ լուրջ պատասխանատվության ընդառկվեմ։ Ես ուզում եմ հավատալ, որ կզբաղվեն այն հետքերով կգնանք, որոնք որ բազմիցս հնչել են այստեղ, կամ որոնց ես կներկայացվեմ նախարարություններից։ Թե որտեղից որ, որ մարդուն են սպառնացել։ Ընդ որում, ավելացնում եմ ես ամեն ինչին եւս մեկ հայտարարություն, որ մարդ կանց անգամ նորաստեղ հիմնարկներում որտեղ որ ընթվում են աշխատանքի սիվիներով հրավիրում են աշխատանքի սիվին լրացնում տանում ես ու ընդտեղ անպայման հարցնում են ի՞նչ քաղաքական ուղի եք հարում ընդ որում

Եվ խնդրում ենք դիմեն դիմեք են, դիմ են ազգային ժողովին, որպեսի արվի փոփոխություններ օրենքներում, եթե վալի շուշ։ Օրինակ, երբ վիրավորում են մի պետական այլի ինչ որ մի բանով, օրինակ՝ վարչապետին, որ վիրավորում են, նու, я tactical-ը դնում, պատասխանատվության են ենթարկում։ Իսկ ո՞վ է պատասխանատվության ենթարկվում։ Երբ հանրային տիրույթում հայհոյում են ժողովրդին, ես առանձին մարդկանչ եմ են, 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 բողորին, անխթիր, ասում։ Բայց կոնկրետ ժողովրդին, թե հայհոյում են, թե վարկաբեկում են, քեզ սпарնում են բոլորին, անքտի, լսում են՝ դուք սենս, դուք սենս։ Ու այդ ամ ինչա դուք տեսել եք, չեք կարող աչք փակել, ասել բա գիտեք, չենք, չենք նկատել։ նկ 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 նկ, Դուք տեսել եք։ Սա ո՞նց է լինելու։ Ասենք լավ օրենք չկա, չկա ստեղծեք, տեսնում եք որ անհրաժեշտությունը կա։ Բա օրենքները ո՞նց են ստեղծվում։ Այս տարհաժեշտության։ Բա հանրությունը ինչի՞ս պաշտպանված լինի։